네 번째 베드로스 양이 이렇게 말하더니 주님의 말씀. 하르겔, 가나하벨, 옛 하르구멘 네 번째 베드로스 양이. 이마스툴, 옛 바라반, 마크 버티치페. Ես ուզում ձեզ հավաստիացնել, Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի հզոր ամուր բանակ, որ ընդունակ է երկիրը պաշտպանել ծայրից ծայր Մարտակերտից մինչև նոյեմբերյան. Հայաստանի Հանրապետությունը այսօր ընթանում է դժվարին, բայց ճիշտ ճանապարհով. Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի ճշմարիտ, ուղամիտ, ազնիվ նախագահ, որը մեր երկիրը կարողանում է աշխարհին ներկայացնել ամենաբարձր մակարդակով. Ես համոզված եմ մեզ հետ, թե առանց մեզ այս նախագահ դառնալու է դարձյալ նախագահ, տաստված, որ մենք իրեն արժանի լինենք. Շնորհակալություն. Ինչ որ մենք ունեցել ենք այս պատերազմի ամբողջ ընթացքում, զավակալի պատերազմ եղել, երբ ռուսական ամբողջ քաղաքականությունը դեմ էր մեզ 94 թվականին, այդ լեննականում եղած դիվիզիան, այդ պորտալարը Խաշուրից բերել է 905 վագոն զինավթեր։ Եվ ենցիններ դեմ, եւ կոզրեններ սա տեղ էին։ Բայց այդ պորտալարը, որ դե ես ճարտը այս ինչ հասկանում, ասում եմ, թե սախտան մեզ գրաս։ Ինքը ասի, չէ, պետք է մնան։ Որ ես նախագահ ինչ եմ, ես մեզ ավերաբաղակում եմ, գալիս այդ կենսափորսից, ինքը այդ հարցերում այդ ամենակարևոր հարցում չսխալվեց երբեք։ Ինչ ուզում եք փոխասեն, ես եթե հավատում, հավատալ է, վարձ չկա։ Բարև եղած է, պարոն Ռամատաց ու եղած է։ Ես արել է, դա աստված են որը, որ դենք կանանք ես պասին պաս կոսենք, ատե ժողորդի աշկի առաջի, չի չի գիրել, դարավ այլ, այլ ժողորդը սենք, որ ես բանել իմանա։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Արցախի հարցում, հսկայական և անուրանալի գործ է արել, հսկայական։ Ամենևին պատահական չէ, երբ զինվաճուժերը գրավում էին Շուշին, գրավում էին հետո Լաչինը, հետո գրավում էին 7 ու Չրջաններ, եւ մենք երբ սարսափով մտածում ենք, թե մեզ թուրքերը կամ կուտեն, կամ ամոչ աշխարհը մեզ ագրեսոր ճանաչի, ոչ թուրքերը մեզ կերան, ոչ ագրեսոր ճանաչեցին, դա լուրջ արտաքին քաղաքականության արդյունք է, շատ լուրջ։ Եվ Ռուսաստանի հետ, եւ Միացյալ Նահանգների հետ